Այսօր կարծում եմ կարևոր օր է, որովհետև եւ Տիկին Զորաբյանի օրինագիծը եւ մեր կարողացանքը ներկայացված միտված են զինծառայողների իրավունքների ու շահերի պաշտպանությանը։ Պարոն Բալայանը հանգամանորեն ներկայացրեց հանձնաժողովում, հանրամասն քննարկել ենք եւ տվել ենք դրական եզրակացություն եւ կոչմանում կողմ քվեարկել, եւ նաեւ օգտվելով առիթից պարոն Բաբաջանյանը քիչ առաջ խոսեց մամուլում շրջանառվող լուրերին, կուսակցության, հայտնի կուսակցության կողմից այդ հայտնի սլիվին, այսպես ասած։ Ես ուզում եմ պարոն Բաբաջանյանին վստահեցնել, որ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովը տիրապետում է իրավիճակին, եւ ոչ միայն այդ տեղեկատվությունը, այլ մի շարք այլ տեղեկություններ ունենք։ Ուղղակի եւս մի անգամ են բոլոր ուժերին ու խմբակներին, անհատներին, որոնք նույնիսկ մտքի ծայրով հասկացրել են, որ կարող են Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանության դեմ կատարել քայլեր, որոնք չեն բխում սահմանադրությունից եւ օրենքներից, եթե կոռուպցիայի դեպքում իրենք կավարտեն միայն թաթիկներ կտրելով, այստեղ համակցված է լինելու, ծեփելու են պատերին, փռվելու են եւ նմանատիպ այլ գործողություններ որևէ մեկի մտքով չանցնի Հայաստանի Հանրապետության իշխանության դեմ, կրկնում եմ, լեգիտիմ իշխանության դեմ ձեռնարկել որևէ քայլ, որը չի բխում Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից, սահմանադրությունից։ Եվ այն պարտիզանական պատերազմները, այսպես ասած, որ մարդիկ մտադրվում են իրականացնել, բների մեջ խեղդվելու են, ես ասում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի անունից, հանգիստ վերընգեք տեղներդ։ Մի հեռացեք ամբիոնի մոտից, պարոն Կարապետյան, ձեզ հարցեր են հնչելու։